Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, ես այս կրկան նոր վիդեո։ Ես այսօր ձեզ ցույց կտամ իմ ամբողջ բույսերը, որ ես ունեմ вообще իմ բալկոնում, մեծ լավ։ Առաջինը սենց ծաղիկ, քիչ չորանում է, որովհետև սեղ արդեն սկսել է լավ ցրտել Ամերիկայում։ Ես արդեն հիվանդացել եմ, բայց վիդեո մեկը նկարում եմ։ Էս ուղղակի խոտ է, լսեք, սիրունության համար եմ դրել։ Գիտեք ինչքան են սրանք աճել։ Սրանք ինչքան ես այս սաղ ունեմ, սաղ աճել են 9 ամիսից, 9 ամսից ավել։ Չգիտեմ դասի ինչի եմ աճացրել, բայց սա սիրուն է, սիրուն է համ հետը։ Համ հետը սիրուն, էս է վարդ է, էս աճել էր, ուղղակի բան է արդեն եղել, պոկվել է։ Նորից հեսա նորից կաճի, ու էսի ամենամեծ բանն է հենց հիմա իմ կողը, ես էդի ցույց կտամ ամենավերջում։ Ու հիմա դες ցույց կտամ։ Էս սաղ ես եմ աճացրել զրոյից, ուղղակի մեջը հող ա եղել։ Ու հենց սրանից հողն էլ եմ ես բերել։ Հենց։ Նայեք ծաղիկը հլո վրա, ծաղիկ կա։ Շատ փոքր ա որ այն ծաղիկը, բայց կա։ Էսի, չգիտեմ, կիմանաք, իրենց ծառի անունը փողի ծառ է։ Չգիտեմ ինչ ա փողի ծառ, բայց էս ա։ Դրել եմ, բայց հլը իրար հենց սենց եմ ես դրել, որովհետև սենց կարա աճի, մի քիչ ա աճել, ինքը երկար ա աճում։ Շատ հլը չի աճել, բայց մտածում եմ մի քիչ գոնե կհելնի։ Ինքը այսքան մեծ ռազմերների ա մեծանում, եթե դու սենց դնում։ Սոնել է սանասունը։ Էսի ուղղակի արհեստական ա սիրունության համար։ Էսի սենց խոտեր ա։ Սիրուն։ Չգիտեմ ինչու եմ այսքան խոտ դրել։ Էս ծառը մեկ կողմ սաղ ինձ մեծ բաների մեջ ա կեսը։ Էլ ինչ եմ ես ցույց տամ, օ, էսի, հենց հետևս է դրած ա։ Տադամ։ Հոպլաս։ Հեսա։ Հո չի գալիս ուղղակի։ Չգիտեմ դες ինչ ա։ Եթե լուրջ, չգիտեմ դες ինչ ա ես։ Էսի սենց։ Էսի էլի մեծ ծաղիկ ա։ Որից արդեն ծաղիկները թափել ա։ Կուզեի այդ ժամանակ նկարած լինեի, բայց չեմ նկարել։ Հիմա ձեզ ցույց կտամ մնացած երկուս ամենալեգենդար և մեծ ծառերը իմ մոտ։ Դե ինձ հիմա նայում ենք։ Ուղղակի սենց ծառ։ Նայեք հլը մի հատ, էսի զրոյից եմ աճացրել, դա փետրը չի եղել։ Արա, նայեք։ Ինչ սիրուն մեծ։ Էսի օրինակ ամենասիրունն ա իմ մոտ։ Էս էլ երուխ սիրուն, ուղղակի մի քիչ չորացել ա, նայեք հենց հիմա սա։ Սենց բանում էս հա, ասում ենք ուղղակի ծաղիկներ ա, չէ՞։ Հիմա ստեղ նայեք։ Ամբողջությամբ աճել է, վրան էլ ժամանակ լիքը ծաղիկներ էր, բայց չորանում ա արդեն, սա կհանեմ էս մի քանի օր հետո, ինչ, նայեք հլը, էս սերմն ա, իա ծաղիկը չորացել ա, սերմը մնացել ա, նայեք, կարող եմ էս անեմ։ Պլյուս։ Ձեռս ա, նայեք, իա սերմը։ Ասեք, պլյուս։ Կարող հենց հիմա որտեղ ուզեմ դնեմ էսի։ Նայեք, մի տեղ այստեղ գցեմ։ Օպ։ Փորեմ, բան անեմ, հետո ջուր անեմ, մշակեմ, բան անեմ, ինքը կաճի։ Դի ա լավ դե։ Վայ, վայ, վայ։ Դե որդներ, մտածում եմ, այս վիդեոն ձեր դուր եկավ։ Գիտեմ, կարճ էր, բայց չգիտեմ, ինչքան ունեմ, այդքան ցույց եմ տվել։ Ես գիտեք ինչքան եմ ունեցել, էլի մի 3 հատ։ 4 հատ էլի բաներ եմ ունեցել, մեկը վարունգ, էլի խոտ, ծաղիկ, էլի ծաղիկ, հա, 4 հատ էլ է, երկու հատ ծաղիկ եմ ունեցել, մի հատ է խոտ, մեկը վարունգ։ Դրանք չորացել են, թափել եմ արդեն։ Դրանց տեղը հետո հիմա ուրիշ բաներ եմ ուզում դնեմ։ Հենց դնեմ, ես ձեզ նորից ցույց կտամ։ Դնելու պրոցեսն էլ հետը։ Դե ինձ ձեզ լավ որ пока, subscribe եղեք այս ալիքին։ Էս իմ նոր ակաունտն է։